Այսքան փորձություններից հետո հիմա էլ երկիրը պատրաստում է տանել նոր տնտեսական, սոցիալական ծանր փորձությունների։ Նման վարվող արտաքին քաղաքականության պայմաններում Հայաստանը դուրս է դրվելու ԵԱՏՄ-ից։ Սրա արդյունքում 2-ից 3 անգամ ավելի բարձր գազի գին եք վճարելու։ Գյուղատնտեսական ապրանքները այլևս չեն կարողանալու իրացնել։ Փակվելու են այդ շուկաները մեր առջև։ Հանուն ինչի՞։ Հանուն սրա վարած անկայուն խեղկատակ քաղաքականության։ Գնացել ա Մոսկվա մի բան ասե, Բրյուսելում մեկ այլ բան, Վաշինգտոնում մի ուրիշ բան, Անկարայի և Բաքվի հետ էլ լրիվ ուրիշ բան ա բանակցել։ Արդյունքում եկել ա պահը, որ յուրաքանչյուրը պահանջում է իրեն տրված խոստումի կատարումը։ Արդյունքում Նիկոլ Փաշինյանը ստացել է աշխարհաքաղաքական ճողվածք և երկիրը կանգնացրել ծանր մարտահրավերի առջև։ Այս խնդիրը կարա լուծվի, եթե հունիսի 7-ին դուք սրան մերժեք և միասին կարողանանք վռնդել։